Ուրեմն այս ակցիան կազմակերպել են արցախցի երիտասարդները։ Ակցիայի ընթացքում շրջափակելու ենք դեսպանատները Ռուսաստանի, ԱՄՆ-ի, Ֆրանսիայի, Մեծ Բրիտանիայի, Չինաստանի ԵՄ-ի ներկայությունը։ Ու ոնց որ վերջնական նպատակը 3 փուլը ունենալու մեր ոնց որ պայքարը, մեր շարժը, կենթանի պատեր, բլոկադաներ ու անզեն երթ դեպի հակարի։ Վերջնական նպատակը այդ ապաշրջափակումը բացելն է։ Ու մեզ պետք է գալու 5-ից 10,000 հայ, որոնց հետ միասին կարողանանք ոնց որ քայլել դեպի Լաչինի միջանցք ու ոնց որ ֆիզիկապես բացել այն։ Ու ոնց որ դեռ սկիզբն է սա մեր շրջափակումների, հասնելու ենք այն արդյունքին, որ ամենօրյա 24/7 ռեժիմով այստեղ կանգնած լինի 2 ժամում մեկ հերթափոխով, ամեն հերթափոխին 300 հայ։ Քանի օր է որ այս ակցիան մեկնարկել է։ Արդեն 9 օր։ Լուր ակցիա է, որի ընթացքում նաև մարդկանց կոչ ենք անում միանալ, ոնց որ մենք առհասարակ գալիս եւ կանգնում ենք որպես պատ։ Ու ընթացքում երբ մեզ մարդիկ են մոտենում, հարցեր են տալիս, նաև ոնց որ social media-ում տարածում ենք ամեն ինչ, որպեսզի մեզ միանան անընդհատ։ Ու ոնց որ արդյունավետ է, մեզ շատ հաճախ ոնց որ բարբերաբար միանում են։ Քանի որ United Nations-ը ՄԱԿ-ը ոնց որ միջազգային հարաբերություններն է ոնց որ փորձում ուղղել, կարգավորել, ու մենք ոնց որ վատ հարաբերությունների հետ ենք Ադրբեջանի հետ տվյալ պահին, ու իրանք մեզ ոչ մի կերպ չեն հասկանում, մյուս ազգերն էլ ոչ մի կերպ չեն սուպորտ անում։ Մենք ոնց որ անձայն կերպով փորձում ենք իրենց ցույց տալ, որ տեղի ունենում պատերազմ, ցեղասպանություն ու մեզ օգնություն է պետք։ Ոնց որ առաջին հերթին պետք է իրենց մоральնի օգնությունը, որպեսզի իրենք մեզ հասկանան ու իրավիճակը հասկանան ու մեր կողքին լինեն որպես կազմակերպություն։ Որպես ոնց որ դեր ունեցող, մեզ դեր ունեցող կազմակերպություն։ Նույն կերպ էլ Կարմիր խաչը, որ բարեգործական կազմակերպություն է մարդասիրական, իսկ մարդիկ հենց հիմա ցեղասպանության մեջ սովից մահանում են, ինքը նույնպես ոնց որ այստեղ դեր ունի։ Ինքը նույնպես պետք է հասկանա ոնց որ իրավիճակը ու ելի մեզ support անի ամեն կերպ։ Մենք այս կերպով փորձում ենք իրենց ցույց տալ, որ մենք կանք ու հենց հիմա ցեղասպանության մեջ ենք ու ոչ մեկ դա չի նկատում։ Ու ոնց որ քանակապես գնալով շատանալով հասնելու ենք այն կետին, երբ արդեն ֆիզիկապես գնանք բլոկադան բացելու, որովհետև այլ ելք չենք տեսնում։